Ամանորին ընդառաջ, անհավանական, մեծ, շատ մեծ ձեռքեր Վենուս Էլեկտրոնիկ խանութ սրահներում։ Քննարկում ենք հարց համար 46-ը Արցախի նախադպրոցական տարիքի երեխաների ամանորի աջակցության միջոցառումը հաստատելու մասին հարցը զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Արաքելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Միջոցառումը աջակցության միանվագ ծրագիրը նախահամանորյա միջոցառման շարու են հանդիսանում նախադպրոցական տարիքի Արցախում գրանցված երեխաները, մասնավորապես 2015 թվականի հունվարի 1-ից հետո ծնված երեխաները։ Աջակցության չափը կազմում է յուրաքանչյուր երեխայի հաշվարկով 20,000 դրամ։ Աջակցությունը նախատեսվում է տրամադրել միջև ամանորը հաջորդ շաբաթվա ընթացքում Հայփոստի եւ Արցախփոստի բաժանմունքներում կապված քաղաքացիների գտնելու վայրից։ Ի դեպ, նաև ցանկանում եմ այս միջոցառման գաղափարի համար շնորհակալություն հայտնել մեր նախարարության աշխատակիցներին, քանի որ գաղափարը ծնվել է նրանց առաջարկով եւ միջոցառումը ամբողջությամբ ֆինանսավորվում է պարգևավճարների եւ աշխատավարձի հավելվածարների ամբողջ ֆոնդով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Հարցեր։ Միջայլոց ուզում եմ ասել, որ հասկանալի պատճառներով այս տարի ամանորյա միջոցառումներ չեն լինի, բայց կարծում եմ պետք է առավելագույնը անել, որ երեխաները չզրկվեն ամանորյա միջոցառումներից, եւ պետք է ինչքան էլ դժվար է, ես ինչքան տեղեկացա, ամանորյա ներկայացումներ կլինեն մեր թատրոններում, եւ դա շատ կարեւոր է, եւ պետք է խրախուսել պարոն Դումանյան, որպեսզի երեխաների ամանորը, այսինքն մենք պատշաճ ձևով հնարավորություն տանք, որպեսզի տեղի ունենա